Լավ եղեք։ Պարոն Փաշինյան, կարելի է մի հատ հարց։ Իհարկե, եղբայր, բարև ձեզ։ Զգույշ, զգույշ։ Մի հատ էլ։ Սենց քուրիոզ հարց եմ ուզում տամ։ 7 տարվա գյուղապետը 100 դոլարի չարաշահում էր։ Ինչքանի։ 100 դոլարի։ Ահա։ Քրեական գործ հարուցեցին։ 200 դոլար, 200 միլիոն դոլար վիզուալ ձևով ես գիտեի, բայց դետալորեն դուք ասեցիք, որ ինչքան են իրանք կերել։ Ու ինչ գործ ունեն դրսում։ Պրոցեսներ են գնում։ Ինչ քանի տարի, քանի Եղբայր, տարի։ դե ասում եմ, մի քանի անգամ անդրադարձել եմ, դուք պետք է հաշվի առնեք, որ այս պետությունը մենք, մեր մեխանիզմներ, իրավապահ մարմիններ եւ այլն, մաֆիայի դեմ ենք կռիվ տալիս։ Հասկացան, դուք գիտեք, որ ինչ Քանի քարատ են արել դրանք։ Չէ, բայց Ինչքան սպասենք մենք, որ հազար ու մի նրբություն կա։ Ազգի մեջքը կոտրողներն են դրանք։ Հազար ու մի նրբություն կա, ներքին հարցեր կան, դրսի հարցեր կան, հազար ու մի նրբություն։ Մի բանում վստահ եղեք հաստատ, մենք հետ չենք կանգնել, հետ չենք կանգնելու, կոմպրոմիսի չենք գնացել, որևէ մեր ճանապարհից չենք շեղվելու։ Դե էլ եմ ասում, 100 դոլարի համար մարդուն 7 տարի գյուղապետ։ Դե էդ մեղր ծախողը մատել կլիզի։ Դե էդ չէ, պետք չի որ մատը լիզի, բայց Ինչի՞։ ձեր ասած երկրորդ հարցը, վստահ եղեք, պրոցեսները գնում են, ամեն ինչ մինչև վերջ գնալու է եւ ամեն ինչ հստակ իր տեղին է հասնել։ Էշմիսատի գարուն։ Չէ, էշի թեմա չկա, էշի թեմա չկա։ Չէ, չէ, չէ։ Վստահեցնում եմ ձեզ, 100% վստահ Դե եմ։ հիմա Մի հատ նվիրեմ սրանից ձեզ։ Չէ, քանի դրանք դրսում են, քանի դրանք դրսում են, ես Եղավ, եղավ, ես մի էս կպահեմ ձեզ համար, որ բայց էլ եմ ասում, Սայաթ Նովայի մեջ մի բան ասում, չէ որ թագավոր ես դու, արդար դատե։ Ճիշտ է։ Ճիշտ։ Բայց այստեղ խնդիրը այն է, ի տարբերություն Սայաթ Նովայի ժամանակների, հիմա օրենսդիր, գործադիր, դատական իշխանությունները տարանջատված Ես են, էլ եմ ասում, եւ երբ որ մեկը 100 մյուսին դոլարի համար եթե խառնվում է, մատում կարելի է մանանել։ Ձեր ազգանունը ի՞նչ է։ Աբելյան։ Պարոն Աբելյան, տեսեք, ի տարբերություն Երևի Սայաթ ես ընկեր, որովհետև ես նախկին կոմունիստ եմ։ Խնդիր չկա։ Ի տարբերություն Այսինքն ներկայում էլ եմ կոմունիստ, բայց Շատ լավ, հիմա ժամանակակից աշխարհում կա իշխանության թևերի տարանջատման եւ հավասարակշռման սկզբունքը։ Եվ այդ սկզբունքները երբ որ խախտում, հանկարծ փորձենք խախտենք, ունքը սարքելու տեղը կտանք, աչքն էլ կհանենք, այսինքն էս պիտի հաշվի առնենք։ Էս ամբողջ պատմությունը։ Ամեն դեպքում ես ներողամտություն եմ հայցում, որ մենք այդ ակնկալիքները եւ իմիջիայլոց ասեմ, էմոցիայի մակարդակով մեր զգացողությունները իրարից չեն տարբերվում։ Ստեղ գիտեք իմ ու ձեր տարբերությունը ինչի մեջ է մենակ, որ ես որպես պետական պաշտոն, դուք որպես քաղաքացի կարող եք անել այն, ինչ որ արգելված չի օրենքով։ Ես որպես պաշտոնյա կարող եմ անել այն, մի ինչ թույլատրված է օրենքով։ Ես շատ սահմանափակված եմ, դուք քիչ, չնայած պարզ է իմ լծակներն ու հնարավորություններն է ձեր տված մեծ է, բայց մեկ է, պաշտոնյան կարա անի միայն այնպիսի գործողություն, որը իրան օրենքը թույլ է տալիս։ Դրա համար եւ այս մաֆիայի դեմ պայքարում, այո, մենք դժվարություններ ունենք, բայց մենք երբեք բաների կուլիսային եւ ոչ կուլիսային պայմանավորվածություններից չենք գնացել, մենք ժողովրդին առաջ մեզ ստանձնած պարտավորություններից չենք հրաժարվել, մենք այսօր հատիկ հատիկ հետ ենք բերում այդ թալանածը։ Չէ, Կոպեկ չի երևում մեկը։ Եղբայր, հələ չի երևում։ երևում, Մի հենց րոպե, չի երևում։ Չի Պարոն երևում, Աբելյան, թոշակառում մարդ եմ, Բա ինչով ենք ձեր թոշակը բարձրացնում։ Մի րոպե, մի վրա տվեք, է։ Ճիշտ է, ճիշտ է։ Է, չէ։ Հա, քիչ խոսա դու։ Դուք ինձ լսեք, դուք ինձ լսեք, դուք ինձ լսեք։ Բա ձեր թոշակը ինչով ենք ավելացնում։ Գիտեք, Ինչքան, ինչքան, էս մի րոպե։ Նոր պիտի 10,000 բարձրանա։ 2026 թվին դու մենակ թոշակների ավելացման համար գիտեք ինչքան ենք ծախսելու։ 200 միլիոն դոլար։ 200 միլիոն դոլար։ Քոչես վեկալեք տվեք։ Բա ումից ենք վեկալում։ Բա բխե դուս։ Էդ ուրիշ հարց է, դուրս ու ներս ուրիշ հարց է։ Դատի տակա բոլորն էլ դատը գնում է, դատանը կորոշի։ Այսբերգի վերևի մասն է։ Չէ, բայց 2017 թվից մենք պետական բյուջեի եկամուտները կրկնակի ավելացրել, կրկնակից ավել։ Բա այդ ինչի հաշվին։ Բա ինչի հաշվին։ Բա իրանց գրպանն ա եղել։ Բայց գնանկում է։ Գնանկումն է, բա փողը շատանում է, գինն էլ է ավելանում։ Դա պարզ էֆեկտ է։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատում այսօր պետությունը, դուք, հանրությունը փայ ունի։ Վիվա Արմենիայում հանրությունը փայ ունի։ Հասկացա։ Հայաստանի էլեկտրական ցանցերը, որ եղել է սեփական, այսօր փաստացի պետության տիրապետության տակ է։ Եվ 500 Համամիտ եմ, համամիտ եմ։ Գնում է Բայց դա պետք է ժողովուրդը, նամանավանդ իմ նման միայնակ թոշակառուները պետք է իրանց կաշվի վրա, իրանց Շատ լավ, 10000 10000 ավելանում է թոշակը։ Առողջության ապահովագրության շահառու եք։ Աստված տա ձեզ առողջություն, բայց եթե հանկարծ մի հատ խնդիր ունենաք առողջական, դուք չեք մտածելու որտեղից փող ճարեմ։ Կառավարությունը այդ թվում այդ փողերով ձեր հարցը լուծել է։ Այդ իրանց բա որտից է, օդից անգել այդ փողը։ Օդից անգել այդ փողը։ Եթե ես նորմալ չսնվեմ, նորմալ կենցաղ չունենամ, կհիվանդանամ էլ, չէ՞։ Բա դրա համար տեսեք, մենք Դրա համար հարկավոր է կանխել հիվանդությունը, ոչ թե դրա համար տեսեք, 2018 թվին, երբ որ հեղափոխությունը եղավ, ես գիշերով եկա, գիշերով եկա դատարանի մոտ։ Ձեր հարցին եմ պատասխանում, ձեր հարցին։ Եթե հիշում եք։ Ձեր հարցին եմ պատասխանում։ Մենք նվազագույն թոշակը Հայաստանում 18000 դրամ էր, որը նվազագույն սպառողական զամբյուղից, պարենային զամբյուղից էականորեն պակաս էր։ Մենք եկան առաջի քայլով թոշակը, չէ, հիմա պակաս չի, բաց հիմա պակաս չի, կներեք պակաս, այդ հաստատ պակաս չի։ Այսօր առավել եւս հիմա ապրիլի 1-ի դրությամբ մենք կարող ենք երաշխավորել, որ Հայաստանի Հանրապետությունում սոված թոշակառու բացառվում է։ Հա կարա այն իր ամենաճոխ ձևի չէ, նորմալ, նորմալ սնվի մարդը։ Սպառո մենակ սնունդը չի։ Մարդու մենակ սննդի հարցը չի, կոմունալներով, բանով մենք ապրիլի 1-ից Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ թոշակը, միջին կենսաթոշակը համապատասխանում է սպառողական զամբյուղին։ Ու դա, գիտեք ինչի, հեսա վերջինն է, ու դա այդ բոլորի փողերը, որ մինչև մի գնում էր իրանց գրպանը, այդ փողերից փողերը հանել ենք, բերում ենք, մտցնում ենք պետական բյուջե եւ մտցնում ենք ձեր գրպանը։ Ինչի 10000, ոչ թե 30000, որովհետեւ Հայաստանում 600 000 այդ կատեգորիայի մարդ կա, թոշակառու, նպաստառու եւ այլն եւ այլն։ Բայց ասում եմ, այդ մենակ 10000 դրամով ավելացնելու համար մենք 200 միլիոն դոլար այս տարի լրացուցիչ ծախսելու ենք։ Տիկին Ավանեսյան, մենք բանի ապահովագրության համար ինչքան լրացուցիչ բյուջետային միջոց տրամադրեցինք այս տարի։ 40 միլիարդից ավել։ 40 միլիարդից ավել, այսինքն ավելի քան 350 միլիոն դոլար մենակ մենք այս տարի լրացուցիչ թոշակառուների համար, 350 միլիոն դոլար, դուք մի տարվա մասին է խոսքը։ Մենք լրացուցիչ թոշակառուներին ֆինանսավորում ենք տալիս մենակ այս երկու օրվա։ Սա խոսքը ասեմ, թագավոր ես դու։ Բայց բաները, այդ պրեմիաները մի քիչ թող քիչ լինի։ Չէ, այ հա, մի րոպե, այ, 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 մենք էլ ենք ուզում շատ կարևոր մեկ մսի կտոր ուտենք։ Շատ կարևոր հա, նախ մսի կտոր դուք կարակ ուտեք ապրիլի 1-ից թոշակը ձեր այդքան է։ Երկրորդը, էս մենք ասում եմ, չէ, մաֆիայի դեմ ենք պայքարում։ Մեր պաշտոնյան պետք է այնքան վարձատրվի, որ մաֆիան այդ պաշտոնյայի վրա ազդելու եւ այդ պաշտոնյայի խոցելիությունները օգտագործելու մեր պաշտոնյային իր ջեբը չկարողանա գցի։ Սա շատ կարևոր բան է, որովհետեւ առանց դրա մենք թոշակը Ես էլի համամիտ եմ, որ պետք է ինձնից Չէ, չէ, պարոն Աբելյան, տեսեք ինչ է տեղի։ Հələ տեսեք, էլի մենակ մի բան էլի խնդրում։ 15 տարվա թոշակը Տեսեք, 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 չէ, տեն չի։ Մենք տեսեք, տեսեք, մենք բանի ուրեմն կատարողականի, պարոն Աբելյան, մենք կատարողականի գնահատման հիման վրա վարձատրության համակարգը ներդրել ենք 2026 թվականի առաջին 25 թվականի առաջին կիսամյակից։ Հələ խնդրում եմ շատ ուշադիր ես պահել։ Ուրեմն 2025 թվականի դրությամբ եւ միջազգային եւ տեղական կազմակերպությունները Հայաստանի համար կանխատեսում էին 5.1% աճ։ Կանխատեսում էին 5.1։ Մենք այդ համակարգը ներդրեցինք 2025 թվականի արդյունքներով մեր տնտեսական աճը եղավ 2% ավելի։ Դրա արդյունքում մենք թոշակները կարեցանք բարձրացնենք 200 միլիոն դոլարով։ Հասկանում եք, սրա մասին է խոսքը։ Բայց ես ձեր հասկանում եմ, պարոն Աբելյան, ամփոփելով ժողովուրդի չէ որ ժողովուրդ ես չեմ հակաճառում։ Ասում գիշերով մենք հելանք եկանք Ես ձեզ չեմ հակաճառում։ Ես ձեզ չեմ հակաճառում։ Դատարանի մոմենտով ուրեմն Մենք ես ձեզ չեմ հակաճառում։ Ժողովրդին մի աչքով չի պետք նայել։ Նայել է պետք, որ ժողովրդի կաշին, կաշին ոսկորն է մնաց։ Ես ժողովրդին մի աչքով նայող եմ։ Ինչ ընդհանրապես եմ ես ասում, ընդհանրացնում եմ ես։ Ընդհանրացնում։ Ես ձեզ չեմ հակաճառում, ես ձեզ չեմ հակաճառում, ես ձեր ասածները ընդունում եմ մի գիտություն։ Եղավ։ Ես էլ պահելու եմ ձեզ համար։ Ես իմ խնդրանքներս ես կպահեմ, որպես ժողովրդի։